Գիտեք ինչքան ուրախ եմ, ինչքան հպարտ եմ, որ այսօր ազատության հրապարակում այսքան մարդ է հավաքվել, հանուն խաղաղության, հանուն մեր երկրի զարգացման։ Մեկ տարի առաջ մենք մի փոքր հեղափոխություն արեցինք, որը դեռևս անտեսանելի է։ Մեկ տարի առաջ, եթե հիշում եք, 4x4x4 ֆորմատով մենք Հայ ազգային կոնգրեսը, մեր խմբակցությունը եւ ՀԺԿ-ն պարտադրեց իհարկե միջազգային հանրության օգնությամբ պարտադրեց այս իշխանություններին ընտրությունների օրինականության վերահսկման մի շարք մեխանիզմներ։ Այն ժամանակ դեռ ոչ ոք չհասկացավ դրա իմաստը։ 2003 թվականից մենք պայքարել ենք դրա համար, եւ մենք հասանք նրան, որ ընտրողների կողմից ստորագրված ցուցակները անմիջապես ընտրություններից հետո օրինական ուժով կհրապարակվեն կենտրոնական ընտրական հանձնաժողովի կողմից։ Մենք հասանք նրան, որ բոլոր խոշոր տեղամասերում կտեղադրվեն տեսախցիկներ, որոնք կհերարցակեն ամբողջ ընտրական գործընթացը, ներառյալ հաշվարկը։ Այնտեղ նաև դրված են լինելու էլեկտրոնային սարքավորումներ, որոնք կնույնականացնեն ընտրողներին։ Ինչի եմ ասում սա հեղափոխություններ, թեև հիմա անտեսանելի, որովհետև շնորհիվ այդ միջոցառումների ընտրատեղամասերում ընտրակեղծարություն ընդհանրապես հնարավոր չի լինի անելու։ Եվ այդ փոքրիկ դեռևս անտեսանելի հեղափոխության շնորհիվ այսօր մեր երկրի ճակատագիրը գտնվում է ձեր ձեռքերում, մեր ժողովրդի ձեռքերում։ Ամեն ինչ փորձելու են անել ընտրակաշարքներով ազդել, ճնշումներով, բայց այլևս ընտրատեղամասերում կեղծել չեն կարող, եւ քանի որ քվեարկությունը գաղտնի է, ժողովուրդը ապրիլի 2-ին կարող է իր քվեարկությամբ կատարել հեղափոխություն մեր երկրում։ Այո, այո։ Եվ ուրեմն ես կոչ եմ անում մեր ամբողջ ժողովրդին, մեր ամբողջ ազգին, եկեք ապրիլի 2-ին կատարենք այդ հեղափոխությունը։ Եկեք եւ քվարկեք կոնգրես ՀԺԿ դաշինքի օգտի։ Այո! Այո! Որպեսզի մեր երկրում հաստատվի ժողովրդավարություն, որպեսզի մեր շուրջը հաստատվի խաղաղություն, մեր երկրի կայուն զարգացումը ապահովելու համար անհրաժեշտ է կարգավորել հակամարտությունները հարևան պետությունների հետ, իհարկե ոչ իրաշիվ մեր ազգային արժանապատվության, և լուծել մեր ներքին խնդիրները, փեզոքացնել ներքին սպառնալիքները։ Խաղաղության հաստատման հետ միասին պետք է իրականացվի երկրում արդարության հաստատման ծրագիր։ Դա նշանակում է անցկացնել արդար ընտրություններ, իրական պայքար մղել կոռուպցիայի դեմ, արմատախիլ անել կոռուպցիան, թալանը, թալանչիների պատասխանության ենթարկել, երկրում օրինականություն հաստատել, բացահայտել լիարժեք օկտեմբերի 27-ին, մարտի 1-ի ոչնչացությունները, բոլոր մեղավորների պատժել, կոնկրետ քայլեր կատարել երկրում սոցիալական արդարության հաստատման ուղղությամբ։ Սա չի կարող անել այն վարչախումբը, այն իշխանությունը, որի գործնեության է դրանքով երկիրը դատարկվում է, աճում է աղքատությունը, աճում է արտագաղթը, գործազրկությունը, ավելանում է արտաքին պարտքը, և այս վիճակը չի կարելի արդարացնել Ղարաբաղյան հակամարտությամբ,
չի կարելի արտարացնել այդ արտաքին գործոններով։ Այս վիճակը, այս ճգնաժամը պայմանված է նրանով, որ մարդկանց մի խումբ շարունակաբար յուրացնում է իշխանությունը։ Սա հետևանք է անազնիվ ապաշնոր դառավալման։ Եվ այդ իշխանությունը մշտապես շահարկել է իշխանությունը պահելու համար Ղարաբաղի հարցը, ինչը անթույլատրելի է։ Հարգելի ալենակիցներ, ապրիլի 2-ի ընտրությունները կարևորագույն նշանակություն ունեն մեր երկրի հետազոտական համար։ Գործարանի ընտրությունը միակ համապետական ընտրությունն է։ Գիտեք, նախագահական ընտրությունները վերացվեցին, որովհետև մշտապես պարտվում էին այդ ընտրությունները։